Ձեր եզրից կներկայացնեմ ALOE-ն, նրա օգտակար հատկությունները և օգտագործման եղանակները։ Եթե տանը ունեք այս բույսից, ապա լավ կլինի իմանաք, որ այն անհրաժեշտ չէ շատ ջրել և բացի այդ արևի լույսի տակ պահել։ Ալվեի փոքր լայն տերևները հարուստ են դոնդողով ու կարող են օգտագործվել բուժիչ նպատակներով։ Բավական է պարզապես տերևը բաժանել երկու մասի ու նրա միջից քամել դոնդողը։ ALOE-ն բարձրացնում է իմունիտետը, կարգավորում է այրան մեջ շաքարի մակարդակը, կանխում է մարսողության խանգարումը, օգնում է ստամոքսի խանգարման ու այրոցի դեպքում, բարելավում է սրտի աշխատանքն ու այրան որակը, պահպանում է լնդերի առողջությունը, նվազեցնում է արթրիտի բորբոքման ռիսկը, ամրացնում է միզուղիների ֆունկցիան։ Ինչպես օգտագործել ALOE-ն դեմքի մաշկի համար։ Կտրեք ALOE-ի մի փոքր տերև ու այն մարակրկիտ լվացեք։ Տրորեք տերևը ձեռքերով, որպեսզի այն դառնա փափուկ, բացեք տերևն այնպես, որ միջի փափկամիսը տեսանելի լինի։ Տրորեք այդ տերևները դեմքի մաշկի վրա։ Բույսի յութը պետք է այդ ընթացքում կուտակվի դեմքի վրա, որը կառաջացնի դիմակի էֆեկտ։ Սպասեք, մինչև դիմակը չորանա, որից հետո մաքրեք տաք ջրով։ Շնորհակալություն դիտման համար, ստեղծություն։